պլյուս 40 եւ ավելի։ Հանրապետության տարբեր բնակավայրերում այս տարի ռեկորդային շոկ եղանակ է գրանցվել։ Օդի նման ջերմաստիճան վերջին անգամ եղել է 1998 թվականին։ Ընդհանրապես աշխարհում այս տարի թեժ է։ Օրինակ, Քուվեյթում օդի ջերմաստիճանը գերազանցել է +57-ը, Կանադայում էլ մոտեցել +50-ի։ Մեր երկրում եղանակի մատուցած անակնկալը պայմանավորված է Սահարա անապատից արևադարձային տաք օդային հոսանքների ներթափանցմամբ։ Միայն այս տարվա հունիսին ավելի շոգ է եղել, քան անցած տարիների հուլիսը։ Սա գերազանցել է նույնիսկ 1998 թվականին գրանցված պատմական ռեկորդը։ Ստացվեց, որ այս տարվա հունիսը օդերևութաբանության պատմության մեջ դարձավ և միջին ջերմաստիճանով, և շոգերի տևողությամբ, և ջերմաստիճանի առավելագույն ցուցանիշներով ամենատաքը։ Ջերմաստիճանի բարձրացմանը զուգընթաց ավելանում է նաև հրդեհների թիվը։ 2021 թվականի առաջին կիսամյակում Հայաստանում գրանցվել է հրդեհների 5%-անոց աճ։ Այս տարի հրդեհների գերակշռող մասը գրանցվել է խոտածածկ տարածքներում։ Հայտնում է Փրկարարական ուժերի վարչության, հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժնի պետ Արթուր Ոսկանյանը։ Տարաբնույթ դեպքեր են, սկսած անտառային հրդեհներ, խոտածած տարածքների հրդեհներ և կենցաղային այլ հրդեհներ են տեղի ունեցել 3016 դեպք։ Իսկ այս տարվա հուլիս ամսին, հուլիսի 1-ից մինչև ամսու 20-ը, տեղի ունեցել 547 դեպք։ Թթվածին բռնկվող նյութեր և ջերմության աղբյուր։ Թվարկված գործոններից որևէ մեկի բացակայության դեպքում հրդեհի առաջացումը բացառվում է։ Այս գործոններից է, որ խոտածած տարածքներն չորեն և շուտ են բռնկվում։ Ամռան ամիսներին հրդեհների առաջացմանն իրենց հերթին նպաստում են նաև բնության գրկում հանգիստ անցկացնող քաղաքացիները իրենց անզգուշությամբ։ Մարդիկ անզգուշ են վարվում կրակի հետ և չեն պաշտպանում հրդեհային անվտանգության կանոնները։ Հիմնական պատճառներից մեկը հանդիսանում է վարված ծխախոտի նետումը, որ շատ մեծ է այդ դեպքերի քանակը, որ անզգուշ են վարվում։ Հրդեհների պատճառ չդառնալու, ձեզ և շրջապատին չվտանգելու համար հորդորում ենք զգոն լինել։ Կոչ եմ անում լինել շատ զգուշ, զգոն, մանավանդ խոտածած տարածքներում, անտառներում, բացատներում խարույկներ չանել, բաց տարածքներում անեն, դրանից հետո անմիջապես վարված օջախները իրենց ձեռքով հանգցնեն։